Թուրքիան չի ձեռնարկի որևէ քայլ, որը կվնասի Ադրբեջանի շահերին, նման հայտարարությամբ է հանդես եկել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թուրք ժողովրդին ուղղված հեռուստաելույթում Էրդողանը հանգամանալից խոսել է հայ-թուրքական ստորագրված արտոնագրությունների և թուրք-ադրբեջանական հարաբերությունների մասին։ Վարչապետը հիշեցրել է ադրբեջանցի պատգամավորների հետ իր ունեցած հանդիպումը, որն ի դեպ կայացել է նույն այն օրը, երբ Բուրսայում Հայաստանի և Թուրքիայի նախագահները հետևում էին երկու երկրների ֆուտբոլի հավաքականների խաղին։ Էրդողանը ադրբեջանցի պատգամավորներին վստահեցրել էր, որ չի հրաժարվելու Բաքվում ունեցած ելույթի բովանդակությունից, որում նա կրկին հայտարարել էր, որ սահմանները չի բացի Հայաստանի հետ, մինչև հայկական զորքերը դուրս չգան իր ձևակերպմամբ գրավյալ տարածքներից։ Այս անգամ էլ Էրդողանը կրկնել է նույն միտքը, միաժամանակ շեշտելով, որ Հայաստանի հետ հարաբերություններում իր ձևակերպմամբ անցյալին վերաբերող հարցերը թողել են պատմաբաններին և գիտնականներին։ Թուրքիայի և Ադրբեջանի հարաբերություններում չկան որևէ տեսակետի խանգարումներ և չեն էլ կարող լինել։ Ամեն պատահ առիթով կրկնում եմ, որ մենք ադրբեջանցի մեր եղբայրների խնդիրները դիտում ենք իբրև մերը։ Եվ օկտեմբերի 14-ին ադրբեջանական խորհրդարանական պատվիրակության հետ հանդիպմանը ես պատրաստակամություն հայտնեցի տեր կաննել մայիսին ադրբեջանի խորհրդարանում ունեցած իմ ելույթի ամեն բառի համար։ Մենք ցանկանում ենք Ղարաբաղյան հարցի լուծումը խաղաղ միջոցներով։ Հայաստանի հետ բանակցությունների սկզբից ի վեր մենք հաշվի ենք առել ադրբեջանի շահերը իբրև մեր սեփականը։